Քրիստոս մեր մեջ հայտնեցավ։ Հայտնեցին Քրիստոսը։
Եղեցի շատակի սուրբ պատարակ սավաշր, Իշադեր և օրմյա ակավորած նավատացելոց, սրբոց ատգարում կոստյանյանոսի տրդադա և կյանոսի, և ամենայն սուրբ և բարեպաշտ ակավորած և աստվածասեր իշանած, եղեցի շատակի սուրբ պատարակ սավաշր, Իշադեր և օրմյա Անտոնուր, ամենայն նավատացելոց, առանց և կանանց, ծերոց և տղայոց, և ամենայն չապուասակի հավատով և սրբությամբ իր Քրիստոսն ընկեցնելով, եղեցի շատակի սուրբ պատարակ սավաշր, Եվս արավետ, Հրիստովոս ավետն մեր եվս պատվական արավետն ամենայն այով, Տեր կարևի երկրորդ սրպաստատույն կատողիկոս, Ալև արատյան արավետական թևից բարեկ կամ առաջնորդական փոխալով, Տեր նավաստատ սրպազանակ եպիսկոպոս, նորես ծես մեզ ընդերկայնավորս ու և վարկավելության, Այվս հարավետություն Հայաստան աչքարից և շորդնայոց, Ուրացուցես և պակվարեցես, համարյամս ընդողանյավ ամենասորա շոտով, շինության, կաղավության և անսասանության, Եվ բարաբանություն մատուցան եմ կեստել ասվածմեն, ասնսուր և անմապատարակ իսկորի վերա, սրկոս էղանույս, սիրուսավ եզի սրկություն կենանուս, ակերեցեն, զովաշնորյաս, սերս աստավտություն և ծվտարից, խաղաղություն ամենայն աշխարհիկ, Սրբո եկեղեցու և ամենայն ժողապահ, եպիսկոպոսապետիններով և պատվական հայրապետին, ամենայն հայոց յարում կարեկին սրբազնագույն, կաթողիկոսին և արարատյան հայրապետական թևից բարեկամ առաջնորդական փոխանում, յարում նավասակ սրբազան, Եպիսկոպոսին, և Տեր-Ղուկասանայից օրս պակարակ կսմատուցան է, և ասնձորությամբ և ամպությամբ թագավորած Քրիստոնեին, և իշխանացում բարեպաշտի ծավաճեցում, և ընտրեցում և վասնով ոստանգուցելոց, եվս առավել վասնանգության աղունապետացն մերոց, և շիզողացն քո եկեղեցուց, և ոչն թողանյակ զորին է հանգության, ազատության, և խայսերոց երելոց, և շորարաշի կայժողովրտյան, հանգես հավատով և սրբությամբ ի Քրիստոս կատարելով, և իշի շատակի սուրբ պատարակ սավաշր,
ավետարանական հատվածը խոսում է Տիրոջ հրաշքի մասին, երբ որ 5 նկանակ և 2 ձուկը կերան 5000 տղամարդ, չհաշված կանանց և երեխաների։ Սիրելի հավատացյալներ, Տիրոջ հրաշքը միշտ կա, ամենուր է, մեզ հետ է։ Մենք իսկ ծնվել ենք, լույս աշխարհ ենք եկել Տիրոջ հրաշքի շնորհիվ։ Եվ այն անձինք, ովքեր լսում էին Տիրոջ խոսքը, հետևում էին իրեն, թափ զսկաց, այս Տերը երբևիցե չթողեց, որպեսզի մարդիկ հաղթած մնան։ Մեր կյանքում շատ հաճախ մենք փնտրում ենք աշխարհիկը, իսկ վերջին հերթին հոգևորը։ Մենք խոսում ենք եկեղեցու կառուցման մասին, բայց մենք չենք գալիս պատարագի, մենք չենք ուզում, որպեսզի մեր հոգին փրկվի։ Մենք շատ հաճախ կարող ենք խոսել վեհ արժեքների մասին, բայց ինքներս ոչ մի քայլ չանել։ Քայլ դեպի փրկություն, քայլ դեպի հավիտենականություն, քայլ դեպի երջանկություն, Աստծո նախախնամությամբ։ Եվ մենք լինելով Տիրոջ զավակներ և ամենամեծ հրաշքները, փակ ու պարծանքը Եդեմի պարտեզի և ամբողջ արարչության, մինչ այսօր հրաշքներ ենք խնդրում, չնկատելով, որ մենք իսկ հրաշքներ ենք։ Մեր երեխաներն են հրաշքներ, մեր քույրերը, մեր եղբայրները, մեր ծնողները, մեր տորները։ Սիրելի հավատացյալներ, շատ բարդ է, եթե մարդ պետք է իրականում հրաշք փնտրի։ Ինչպես փարիսեցիք էին փնտրում հրաշք։ Եվ Տերը ասաց, չար և շնացող ազգին, ոչ մի հրաշք, ոչ մի ակնարկ չի լինելու, բացի Հովնան մարգարեի հրաշքից։ Այսինքն մենք չպետք է Աստծուն փորձենք, Տիրոջ հետ դաշինք տնկենք։ Մենք Աստծո զավակներ ենք և ուր որ Տերը լինի, մենք պետք է իր կողքին լինենք։ Մեր շուրջ բոլոր անապատ կլինի, չորացված կլինի, բայց մենք չպետք է մոռանանք, որ ով է մեզ հետ քայլում, ով է մեզ քայլեցնում, ով է մեզ շունչ տվել կյանքի, որպեսզի մենք ապրենք, որպեսզի մենք ծնունդ առնենք, որպեսզի մենք այսօր մի փոքրիկ պատմություն կերտենք, մեկս մյուսին սիրելով։ Ուր էլ որ լինենք անապատի մեջ, սարերում, անտառներում, վանքերում, Աստված մեզ հետ պետք է լինի։ Բոլորս էլ գիտենք, որ պատարագի ընթացքում Տերը այստեղ է, պատարագում է մեզ համար։ Բայց շատ հաճախ մեր միտքը սավառնում է երկրում։ Շատ հաճախ մենք մտածում ենք այլ բաների մասին, քան մեր Տիրոջ մասին։ Քան ինչպես Տերը պետք է փրկի մեզ, ինչպես Տերը ևս առավել այսօր մի հրաշք պարգևեց մեզ, որ մենք առավոտյան արթնանանք և մեր աչքերը բացենք և գանք դեպի Սուրբ Տաճար իր հետ հաղորդակցվելու։ Իրականում մարդուն շատ քիչ բան է պետք երջանիկ լինելու համար։ Ճշմարիտ գիտակցություն, աստվածային սեր, ջերմություն, որպեսզի մարդը կրի իր սրտով։ Իսկ աշխարհիկ հոգսերը մարդու հոգին կանչում են։ Մարդու հոգին կտրում են Աստվածայինից։ Եվ մարդը սկսում է տառապել, մտահոգվել։ Մեր կյանքում մենք տեսել ենք հրաշքներ, երբ որ մարդիկ անբուժելի հիվանդություններով են տառապել։ Բայց մարդիկ փրկվել են Աստծուն հավատալով, Աստծուն սիրելով և դարձել են եկել։ Մեր կյանքում մենք մինչ այսօր լսում ենք այն անձանց մասին, ովքեր սրբակեցավ կյանք են վարում
Եվ իրենց ժամերը նվիրել են Սաղմոս կարդալու եւ օր ու գիշեր Սաղմոս են կարդում եւ Աստծո հետ հաղորդակցում ամեն րոպե։ Մենք չպետք է ծուլանանք, մենք չպետք է թերանանք մեր հավատքի մեջ եւ մենք պետք է քայլենք առաջ Տիրոջ հետ։ Առանց մտածելու ինչ կուտենք, ինչ կխմենք, ինչ կլինի մեզ հետ։ Եթե Տերը տարավ մեզ անապատ, անապատում պետք է։ Եթե տարավ մի սարի վրա պետք է։ Եթե անտառ տարավ, անտառում պետք է։ Ուր էլ լինենք իր հետ պետք է։ Եթե մեր շուրջը պիտի խինդ ու ծիծաղ լինի, ցոփ ու շվայտ կյանք, կեր ու խումեր, բայց Աստված չլինի մեզ հետ, ում է պետք այդ կյանքը, որը անցնելու է, որտեղ մարդիկ հարբեցողությամբ են զբաղվում, խոսում Աստծո մասին, բայց ոչ մի կապ չունեն կենդանի Տիրոջ հետ։ Իսկ այն անձը, որը անապատում կանցկացնի իր կյանքը, հույս դնելով Աստծո վրա, երբ որ քաղցը զգա, Տերը կտա։ Ինչպես Եղիա մարգարեն էր սնվում, ինչպես Մովսեսը ջուր բխեցրեց անապատի մեջ, որպեսզի մարդիկ խմեն, ինչպես Սուրբ Պետրոս առաքյալը, որը քաղցած էր, խալի բացվեց իր առջև, կերակուրներով։ Երան հագեցան, իսկ մենք ինչ ենք մտածում, ինչ ենք ուտելու, ինչ ենք խմելու, ինչ ենք հագնելու։ Եվ այդ մտածմունքը մեզ քիչ էր, հիմա էլ ավելի մեծ մտածմունքներ են վերցնում մեզ վրա եւ մեր հոգին տապալում։ Թե մեր հարևանը ինչ պետք է ուտի, մեր բարեկամը ինչ պետք է խմի։ Մենք պետք է մտածենք մեր մասին առաջին հերթին։ Դառնանք կատարյալ եւ օրինակ լինենք մյուս բոլորին, ինչպես սրբերը, ովքեր իրենց կյանքը չխնայեցին Տիրոջ սիրո համար։ Տիրոջը սիրել է մեզ, Տերը մեզ սիրում, Տերը մեզ հետ է։ Ինչքան էլ մենք ընկնենք, Տերը մեզ բարձրացնելու է, որովհետև մենք իրենն ենք։ Տերը ամեն րոպե ուզում է, որ մեր միտքը փոխվի դեպի լավ, մենք լավ բաների մասին մտածենք։ Լավագույնը մատուցելու, սիրելու, ջերմություն տալ։ Մենք կոչված ենք սիրելու համար, խնամք տանելու համար։ Եվ այսօրվա մեր բուն պատարակը սա է։ Տերը սեր տվեց մեզ։ Տերը պատարակում է մեզ համար այսօր, որպեսզի այն անձը, որպեսզի մոտենա Սուրբ հաղորդության, հավիտենական կյանք ունենա իր հետ։ Որպեսզի այն մարդը, ով գիտակցելով իր ամբողջ մեղքերը, ազատվի կապանքներից չարի, թեթևանա, բմբուլի պես լինի, թեթև, առանց մեղքերի, ներելով դիմացինի, մոռանալով իր մեղքերը, թողություն ստանալով և հաղորդվելով կենդանի Աստծո հետ, երջանկություն սփռի։ Երջանկություն սփռի իր հոգու մեջ, իր ընտանիքում, իր հասարակության մեջ, սիրելով։ Մարդու բերան երբ որ բացվում է, լավ ենք նկատում, այդ մարդը ում կողմից է։ Մենք պիտի լինենք հավատարիմ զավակներ, մեր Տիրոջ, որովհետև քրիստոնյա ենք դուրս։ Մենք այսօր մկրտում ենք մեր երեխային, չենք հասկանում, ինչ մեծ բեռի տակ ենք մտցնում։ Եվ այդ երեխան վաղը դուրս կարող է մեծանալ անհավատ, ոչ մի կապ չունենալ Տիրոջ հետ, Սուրբ Գրքի հետ, եւ այնուհետեւ գնա դեպի դատապարտություն։ Մենք մեծ բեռ ենք վերցրել մեզ վրա եւ արժանապատիվ ձևով
Ուրել որ լինենք, ուրել որ գնամ, Տերը մեզ հետ է և մեզ սիրում է։ Մենք իրեն ենք։ Իրոջ օրհնանքը, Սուրբ Հոգու շնորհները թող բոլորիս հետ լինեն։ Այժմ և միշտ և հավիտյանից։ Ամեն։ Այժմ մենք գերիշխողություն կան։ Նրանն է Սուրբ երրորդության հոր և օրդորեցույց դպով, մեղությալ եմ աստող խոստովանի մալակյացը և ծրկու աստվածատի, և ավետի պայտ ուզամենեն մեղը զոր գործյալ են, հանձի մեղափոխով, բանիվ և գործով, կամա և ակամա, գիտությամբ և անգիտությամբ, Աստված թողություն շնորհեցե։ մեղահոգոց և զորությամբ սորա, մտոքս և շարժմամբ սորա, մարմնովս և ժայթությամբ սորա, մեղազորությամբ ողջույց, հանձգամությամբ, հանդգնությամբ, երջոցությամբ, շռայլությամբ, ժլատությամբ, զեղությամբ, անիրավությամբ, չարահավանությամբ, մուսածությամբ և թերամտությամբ, Աստված թողություն շնորհեցե։ մեղաչար գործով մտածս, նենգությամբ, ատելությամբ, պետքի, մախանով, հաճախանով, թուլությամբ, օրնկական գործով, արվական, իգական, անասնական, գրաստական, գազանական, Եգիշերի և իտվջյանը սիրազական գիտությամբ և անարգական դարշախտեղությամբ, Աստված թողություն շնորհեցե։ մեղացանկությամբ մարմնույս, սեշտությամբ, կղերկությամբ, օրերման կնոջ շարությամբ մարմնույս և զազրագործությամբ, պես աղտս, հեշտալығությամբ, լսելիացս, արատությամբ, աչահազս, սանկությամբ սրտիս, գիգությամբ, ռնգացս, պակշոցությամբ, վերանույս, անժշկալությամբ, շվայտությամբ և արպեցությամբ, Աստված թողություն շնորհեցե։ մեղաչ հարաբանությամբ լեզիս, ստախոսությամբ, զուդիեթմամբ և խմնազանությամբ, հակառակությամբ, վիճաբանությամբ, բանսարկությամբ, շողմոգությամբ, քսու դատարկաբանությամբ և ծավուս, զրախոսությամբ և հերձախոսությամբ, անիծաբանությամբ, տրտլվելով, դժգոյելով, բամբասելով և հայլով, Աստված թողություն շնորհեցե։ մեղագողությամբ ձեռացս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և կարծացելով, Աստված թողություն շնորհեցե։ մեղամենեն հոդվածով, շիննածույց և ամենեն անդամով մանույց, ընգար զրանունքս և եծեկի շարմանս, վերամբար ոտնարությամբ և այրակաշ մետքությամբ, աչ և հայակ հոտելելով զարաշնոսն, մեղանչելով և վերջնոսն, շարնը շաբագոլով, Աստված թողություն շնորհեցե։ այլև մեղայոթի սանցարով մածում է, մարդությամբ և մասամ նորի, նախանձու և մասամ նորի, վարկությամբ և մասամ նորի, ծուլությամբ և մասամ նորի, ագահությամբ և մասամ նորի, որգրամոլությամբ և մասամ նորի, բղջախոհությամբ և մասամ նորի, Աստված թողություն շնորհեցե։ այլև մեղամն է պատվիրանացն, Աստծո հանձնարելյացն և հրաժարելյացն, Դիվոսս հանձնարականցն կատարեցի և ոչի հրաժարելյացն եղացը, Զորենը Սարայի և օրինացն էրտեցա, ի կարգս Քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան գտա, իտելով ես չարեն կամ հավ կորացա և ի բարյաց գործոց ես ինձեն հեռացա, Բայինց, զորն ասեմ կամ զորը խոստովանի, զիանթիվ են հանցանքի, հանասանել են անօրենցունքի, հաններել են ծավքի և անվրժկել են վերքի, Աստված թողություն շնորհեցե։ Այսուր, գեզունիք միշտ օր թաշտության և բարեխոս արմիացի որդին Աստծո, զի իշխանությամը որ տվյալ է քեզ, արձակես ես մեզ կապիս մեղացներով աղաչեմ քեզ, Ողորմեցի ձեզ մարդասերն Աստված և թողություն շնորհեցցե ամենայն հանցանածերոց, խոստովանացելոցն և մոռացելոցն, և ես կարգավս կանական իշխանության և հրամանավն Աստվածային, թե զոր արձակիցեք երկրի եղեցի արձակյալ երկինս, նովին բազիվն արձակեմս ձեզ ամենայն մասնակցութեն մեղածերոց, իխորդոց, իվանից և իգործոց, անուն որդ և որդվև սրտով, և դարձյալ կամս ձեզ, իխորդս սուրբ եկեղեցվով, զիզոր ինչ գործից եք բարիս, և իցի ձեզ, ի բարեգործություն և ի հարս անդեղծյալ կինասը, ամեն։ Եվ տուրմես, համար զարացան, բարբարով բանալս վերանսվեր,
Տեր շորտս քո, եւ որ կյա շարանգությունս քո, ով յամ մարցածոս